որտեղից ես գալիս։ Ընդհանրապես էսի չակո վիճակը։ Պապաս, մամ, ամեն ինչ նորմալ է, ես լավ եմ։ Ինչն է նորմալ, Սարա ջան։ Լսի, Մադվինա։ Իսկ դու այդ կարապաս, բարապասին շատ ես վախենում։ Ինչ ես խոսում։ Ում նկատի ունես։ Հետ քո ամուսնուն էլի։ Ինձ թվում է, Սյունեն քեզ մերժել է։ Ասեմ ավելին։ Չորով է մերժել։ Դու էլ չես մարսել, ու հիմա ամեն ինչ անում ես, որ քիթը գետնին կսվի, հա։ Ալեք, լսում ես ինձ։ Սյունեն։ Պարոն Տեր Հովակիմյանը ուզում է ձեզ տեսնել։ Պարոն Տեր Հովակիմյանին կարող ես փոխանցել, որ ես աշխատանքային ժամերին այստեղ եմ աշխատասենյակում, կարող եմ ընդունել իրեն, իսկ այցի ժամանակ չունեմ։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան